Տեսադիտակման համակարգի ողջ առաջնագծով և ցերեկային, և գիշերային, և ջերմատեսիլ ապահոված են. Ցերեկայինը շուրջ 30-40 կիլոմետր խորությամբ հակառակորդի տարածքը դիտարկում են, իսկ դիրքերի ջերմատեսիլները ողջ առաջնագիծը փակված է, և հակառակորդը եթե փորձի ոտնձգություն կատարել, ապա մեր առաջնագծի ինչ ասած, նա կբացահայտվի և կոչվի։ Հեռավորությունը ինչպիսին է դիրքերի միջով։ Միջտարածությունը բարձր է, տեղ-տեղ բարձր են, ու տեղ նայած լեռնաանտառային են, տեղ կամոտիկը, տեղ կհեռու են, բայց հիմնականում հակառակորդը տեղակայված է հեռու տարածությունների վրա։ Մոտավոր ինչ կան։ Կիլոմետր 200 մետրից սկսում է, մինչև 1 կիլոմետր 200-300 մետր։ Լավ, անտառային գոտու հաշվին։ Անտառային գոտու հաշվին, այո։